Հետևում են մեզ Արմեն Պրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալության պետ Գևորգ Հայրապետյանին։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ հարթակի համար։ Այսօր մենք խոսելու ենք պատերազմական իրավիճակում անձնական տվյալների պաշտպանության ռիսկերից։ Խնդրեմ, պարոն Հայրապետյան, այս ընթացքում ինչ հնարավոր ռիսկերի ենք բախվել, ինչ խնդիրներ եք վերհանել, որ կուզենայիք ներկայացնել։ Շնորհակալություն, նախ երևի սկսեմ ընդհանուրից, անձնական տվյալների պաշտպանության իրավունքը ցանկացած ժամանակում և պատերազմական և ոչ պատերազմական կարող է երկու արտահայտություն ունենալ։ Մի դեպքում, երբ որ միջամտվում է հենց մարդ, այսինքն անձնական տվյալները վերցնելով մարդու անձնական կյանքին են միջամտում, օրինակ հետևում են ինչ է անում, ոնց է անում, ենթադրենք, որպես մի մասնավոր օրինակ։ Երկրորդ տարբերակ, երբ որ առաջին փուլում մարդու անձնական տվյալները ձեռք բերելով, հետո դրանք օգտագործում են ոչ թե և ոչ այնքան հենց այդ մարդուն վնասելու համար, այլ դրանք օգտագործելով այլ ոչ իրավաչափ միջամտություններ են փորձում իրականացնել։ Ասենք, վերցնում են մարդու անձնագրային տվյալները, գնում են ու փորձում են դրանով վարկ վերցնել, ֆինանսական միջոցներ ստանալ, ապատեղեկատվություն տարածել և այլն։ Հիմա պատերազմական իրավիճակում անձնական տվյալների պաշտպանության ոլորտում ոլորտը լրացուցիչ առանձնահատկություն է ձեռք բերում և շատ են սկսում անձնական տվյալները օգտագործվել այս երկրորդ իմ նշած օրինակով, երբ որ դրանք օգտագործվում են որպես գործիք, որպես միջոց, այլ ոչ իրավաչափ և վնասակար միջամտություն իրականացնելու համար, և դա ցույց է տալիս նաև այս պատերազմական իրավիճակում ադրբեջանցի հակերների կողմից իրականացվող միջամտության ձևերը, երբ որ մարդկանց անձնական տվյալները ձեռք բերելու միջոցով առաջին փուլում, երկրորդ փուլում դրանք սկսում են օգտագործել այլ ոչ իրավաչափ նպատակներով, տարածել ապատեղեկատվություն, տարածել խուճապ և այլն։ Եվ պետք է նշել, որ այս համատեքստում ինչքան շատ ու իրական անձնական տվյալները հնարավոր լինում ձեռք բերել, այնքան հեշտ է երկրորդ փուլում իրականացնել ապատեղեկատվության կամ խուճապի տարածումը, որովհետև եթե օրինակի համար փորձում են տվյալներ կորզել և դրանք ուզում են ակնհայտ կեղծ, նոր բացված և ոչ մի պատմություն չունեցող, ոչ մի նկար չունեցող էջով, դա ավելի դժվար է, որովհետև մարդիկ առաջին հայացքից կարողանում են իդենտիֆիկացնել, որ սա կեղծ էջ է և չեն վստահում որևէ տվյալներ կամ չեն հավատում այդ էջի տարածած տեղեկությանը։ Բայց եթե հաջողվում է ձեռք բերել իրական մարդու, օրինակ ֆեյսբուքյան պրոֆիլ, եթե հաջողվում է ձեռք բերել իսկական մարդու տվյալներ, ապա այդ տվյալները այդ տվյալների միջոցով արդեն հնարավոր է մարդկանց հասարակության վստահությունը ավելի շատ ձեռք բերել, որովհետև առաջին հայացքից մարդիկ միգուցե չկարողանան հասկանալ, որ սա ոչ թե իսկական օգտատերն է, այլ իսկական օգտատիրոց չգողացած էջի միջոցով ադրբեջանցիներն են տարածում ապատեղեկատվություն, այլ ոչ թե այդ մարդն է այդպիսի հայտարություններ անում։ Եվ երկրորդ խնդիրը, եթե ձեռք են բերում շատ տվյալներ մարդկանց, դրանք հնարավոր է համադրել կեղծ տեղեկության հետ, ու մենք այդպիսի տարբերակներ ենք ունենում, երբ ձեռք են բերում տվյալներ, պայմանականորեն անձնագրային տվյալներ, օրինակի համար, և անձնագրային տվյալները չէ, որ առաջին հայացքից դրանք իրական մարդիկ են, իսկական տվյալներ, դրանց տակ հնարավոր է կեղծ ինֆորմացիա գրել, մոնտաժել որոշակի մասերը, ներկայացնել, օրինակի փրև, թե այդ մարդը զոհվել է, և այդպես ապատեղեկատվություն տարածել և խուճապ տարածել, և նույնպես անձնական տվյալների միջոցով, իրական անձնական տվյալների միջոցով հնարավոր է դառնում արդեն այդ ապատեղեկատվություն, այդ կեղծիկը որպես իրական հրամցնել, այսինքն կեղծիկը որպես իրական ցույց տալու համար օգտագործվում են նաև իրական տվյալները։ Ինչ է պետք անել դրա համար? Պետք է բծախնդիր լինել և առավելագույնս պաշտպանել անձնական տվյալները։ Մարդիկ պետք է իմանան, որ իրենց անձնական տվյալները ոչ միայն իրենց են և ոչ միայն իրենց դեմ են ուղված, այլ կարող են կիրառվել որպես գործիք, որպես զենք, որպես միջոց հասարակության այլ անդամների դեմ, ընդհանուր հասարակության դեմ ապատեղեկատվության տարածման, խուճապի տարածման հարցերում։ Հետևաբար պետք է պաշտպանել այդ տվյալները հնարավորինս օգտագործելով և տեխնիկական, և կազմակերպչական միջոցառումներ։ Ինչ է սա նշանակում? Հնարավորինս ապահովել էջերի, հարթակների անվտանգությունը, ընտրել բարդ գաղտնաբառ, գաղտնաբառը չտրամադրել այլոց,
միացնել երկ փուլանի վավերացումը բոլոր հնարավոր հարթակներում, որոնք դրա հնարավորությունը տալիս են։ Սրանք տեխնիկական միջոցառումներն են, որոնք որ կարող են ապահովել մարդկանց տվյալների պաշտպանություն։ Ինչ նշանակում կազմակերպչական միջոցառում, չվստահել սեփական կամքով չտալ տվյալներ ուրիշին, հրապարակային չդարձնել գաղտնաբառը չտրամադրել ուրիշ մարդկանց, չտեղադրել ինքնուրույնաբար իջերում բաց հասանելի եղանակով զգայուն տեղեկություն սեփական կամ այլոց տվյալների վերաբերյալ եւ այլն, այսինքն նաեւ կազմակերպչականորեն սեփական վարքագծով նաև պաշտպանել անձնական տվյալները։ Շնորհակալություն, դուք նշեցիք, որ մարդկանց օգտահաշիվներին մուտք գործելու եւ այդ հնարավորությունը ունենալու պարագայում առավել վստահելի է դառնում, հա, այլ քաղաքացիներից ինֆորմացիա վերցնելու, անձնական տվյալներ ստանալու։ Այդպիսի դեպքեր ունեցել ենք, ձեզ ահազանգել եղել են, թե ոչ։ Եթե չեմ սխալվում, Արցախի ՄԻՊ-ը նաև հայտարարեց, որ այն անձինք, ովքեր գերի են Ադրբեջանում, իրենց օգտահաշիվները հենց այլ ադրբեջանցիների կողմից կառավարվում են, ինչ հնարավոր ռիսկեր կան այդ կողմից։ Տեսեք, դա ճիշտ օրինակներ եք բերում, բայց դրանից առաջ էլ եղել են դեպքեր, երբ որ օրինակ ֆիշինգային հարձակման միջոցով, մարդկանց խաբելու միջոցով, նրանցից կարողացել են կորզել իրենց գաղտնաբառելը եւ տիրանալ էջերին։ Սա սովորաբար ինչպես է իրականացվում։ Շատ պարզ ու ամենավերջին օրինակներից է, երբ Հայաստան համահայկական հիմնադրամի կայքեջն էին կրկնօրինակել մեկ սիմվոլի տարբերությամբ երկու տարրերի Ն եւ Մ տարրերի տեղափոխմամբ, նոր էջ էին ստեղծել ու մարդկանց փորձում են շփոթության մեջ գցել։ Այդպիսի հնարքներ իրականացնում են նաև առանձին մարդկանց, սա ուղղված էր մարդկանց ֆինանսները գողանալուն, երբեմն նման հնարքներ կիրառում են մարդկանց անձնական էջերը գողանալու համար, կարող են մարդիկ ստանան հաղորդագրություն իբրև թե Facebook-ից, արտաքինից նման լինի Facebook-ին, բայց իրականում վերևի հասցեով տեսնեն, որ դա առհասարակ Facebook-ը չի, եւ խնդրեն մարդուն տրամադրել իր գաղտնաբար ու մուտքանուն, ինչ որ պատրվակով, օրինակ իբրև թե Facebook-ը պատրաստվում է ապակտիվացնել հաշիվ ու անհրաժեշտ է գաղտնաբառը հավաքել։ Եթե մարդիկ այս խայծը կուլ տան եւ հավաքեն գաղտնաբառ իրենց, կստացվի անկախնայից ինչքան ապահով գաղտնաբառ են, բարդ գաղտնաբառ են իրենք ընտրել, միևնույն իրենք ինքնակամ դա զիջում են հակառակորդին։ Եվ հակառակորդը դրանից հետո կմտնի իրենց էջ եւ իրենց էջը կօգտագործի ուրիշներին վնասելու համար։ Օրինակ, եթե ես ինչ-որ մեկին ճանաչում եմ ու այդ մարդու էջը գողացել են, այդ մարդու էջով եթե ինձ գրեն ու ինձ ինչ-որ տվյալներ ուզեն, ես բնականաբար չեմ վստահի, բայց կարծում եմ կլինեն մարդիկ, ովքեր միգուցե պահիտակ չկողմնորոշվեն, որ դա իրենց ծանոթը չի իրենց գրում եւ վստահ են այնպիսի տվյալներ, որոնք որ զգայուն լինեն, վտանգ գավոր լինեն եւ այլն։ Սա այսպես է օկտահաշիվների հետ կապված։ Մեզ մոտ խնդիրը ինչպիսին է, զգում եք, որ այնպիսի ծավալ ունի, որ մեկ անգամ եւս ընդգծելու, մեկ անգամ եւս այդ մասին խոսելու անհրաժեշտություն կա, այսինքն այդ խայծը կուլ տվողները շատ են։ Հա, խոսելու անհրաժեշտություն միշտ կա։ Ես չեմ պնդի, որ շատ են թվային առումով, բայց փորձերն են այդպիսի շատ։ Մենք մի քանի օր առաջ հրապարակեցինք մի խորհրդատվություն, որը վերաբերում էր տեսախցիկները կոտրելուն։ Ես ձեր հարցի այդ քանակի հետ կապված եմ ուզում ասել, դա եթե անկեղծորեն ասեմ, մասսայաբար չէր եղել։ Մենք մեզ երկու դեպք էր հայտնի հոկտեմբերի 27-ին, երբ որ տեսախցիկներ էին կոտրել, դրանից առաջ մի դեպք էլ հայտնի էր մի քանի շաբաթ առաջ, հատեսեք, ծավալային առումով այդքան շատ չէր, այնպես չէ, որ մասսայաբար ամբողջ Հայաստանի բոլոր տեսախցիկների գաղտնաբառերը կոտրել էին, բայց քանի որ նման հարցակման ռիսկ կա, այսինքն հարցակումն ինքնին պարբերաբար կրկնվում է անկախ նրանից ու մասսայաբար ինչպես է դա իրականացվում, օրինակ ֆիշինգային էլեկտրոնային կեղծ մեյլերը ուղարկում են մասսայաբար բոլորին, ով խայծը կուլ տվեց, Առաջին փուլում ինչ որ մեկը կարող է դա չտեսնի էլ, երկրորդ փուլում կարող է նորից ստանա նման բան, հետևաբար սա կրկնվող եւ պարբերաբար կիրառվող հնարք է, հարցակում է պարբերաբար կիրառվում, որը որ կարող է վաղնել լինել, մյուսորնել լինել եւ այս իմաստով, քանի որ ինքը պարբերաբար կրկնվող է, այս իմաստով ինքը տարածված կիբերհարցակման տարբերակ է, հետևաբար կարիք կա միանշանակ մարդկանց զգուշացնելու, որովհետև այսօր կարող է որևէ մեկ այդ խայծը կուլ տվածած չլինի, բայց վաղը հերթական կեղծ նամակը, հերթական կեղծ հաղորդագրությունը ստանալու պատճառով ինչ որ մեկը խապնվի, դրա համար ինչքան հնարավոր է լայն մասսաներին անհրաժեշտություն կա այո տեղեկացնել, որ իրենք զգուշ լինեն իրենց տվյալների նկատմամբ։ Եվ եթե անկեղծ ասեմ, ես հասկանում եմ, որ հիմա միգուցե երբեմն ինչ-որ
terminabanutyun ka oktagortsen voronk martkans hamar mi mas aispes ta aispes media gragete yev gidi pahume ir hamatsantsayin higienan yev gidi vonts ir ejere pashpanats dartsnel yev im asats mi gutse irants hamar arten norutyun chelini isk myus masnel hakarak irank vortev aispes ta aispes anmen myus masnel hakarak mi gutse chunen bavarar hmtutyunner da apahovelu hamar dra hamar vor aveli lain hasarakutyan hamar tpavorich lini im asats yes kuzenam aispesi analogia berel, պատկերացրեք ցանկացած հարթակ, հիմա մարդը եւ ֆիզիկական կյանքում է ապրում եւ վիրտուալ կյանքում։ Եվ ցանկացած հարթակ, ինչպես ֆիզիկական կյանքում, այնպես էլ վիրտուալում պետք է պաշտպանի։ Օրինակ, տան բանալիները, բնականաբար մարդը տնից դուրս գալիս դուրս փակում է նորը դուրս գալիս, որ ուրիշները չմտնեն։ Նույն հաջողությամբ պետք չի համացանցային հարթակները, Facebook-յան էջերը, այլ սոցիալական ցանցերի էջերը, ես Facebook-ը ասելով լայն իմաստով նկատի ունեմ ցանկացած հարթակ, որտեղ Facebook-ը ամենատարածվածներից է։ Պետք է փակել, թույլ չտալ այլոց մտնեն եւ այլն։ Կամ մարդիկ չեն կրկնօրինակում, չէ՞, իրենց բանալիները եւ բաժանում բոլորին։ Հետեւաբար պետք չէ գաղտնաբառը զիջել ուրիշներին, տրամադրել եւ այլն։ Մարդիկ իրենց դռներին դնում են ապահով կողպեք, ոչ թե ընդհանեն հեշտության բացվողներից։ Հետևաբար պետք է ընտրել լավ գաղտնաբար, ձեռնարկել միջոցառումներ, որպեսի ձեռնպահ մնան իրենց հարթակ ներկուժումից։ Մարդիկ տեղադրում են տեսահսկող համակարգերին, շփոթամուտքերում, տաններում եւ այլն, որ անգամ եթե հաջողվի մտնել, միևնույնն է իրենք կարողանան հետագայում կանխել։ Հետևաբար բոլոր հնարավոր հարթակներում պետք է նաեւ սովորել եւ կիրառել երկփուլանի վավերացում, որ անգամ եթե գաղտնաբարը ինչ-որ մի պատահականությամբ կորի եւ հակառակորդը ձեռք բերի դրանք, հակերը ձեռք բերի դրանք, մարդիկ միևնույնը չկարողանան տիրանալ էջերին եւ հետո այդ էջերը օգտագործել այլ ապատերեկատվություն տարածելու նպատակով։ Չէ, մարդիկ երբ որ դուրս են գալիս ու փողոցում ինչ որ մեկը պատահական գա իրենց ասի տանը բանալիները կտաս, իրանք չեն տա։ Կամ ինչ որ մեկը հարցնի ասի երեխայի տվյալները կտաս, կամ առաջնագծում ինչ վիճակ է, կամ քո անձնագրի պատճենը կտաս, բնականաբար մարդիկ չեն տա, որովհետև կզգան այդ վտանգը։ Նույն վտանգի զգացողությունը պետք է դաստիարակեն նաև համացանցում, որտեղ համացանցը մի տեսակ ապահովության տպավորություն է թողում, որտեղ մարդիկ միայնակ են նստած համակարգ չի առաջ։ Բայց այդ զգացումը, այդ վարվելակերպը պետք է դաստիարակել նաև համացանցի համար։ Ինչպես փողոցում մոտեցած անծանոթին չեք վստահի ձեր մասին զգայուն ու ծավալուն տվյալները, այնպես էլ համացանցում պետք չէ որևէ մեկին, որևէ անծանոթի, ով գրում է, վստահել տվյալներ։ Համացանցում, ինչպես իրական կյանքում, ցանկացած կասկած պետք է մեկնաբանել իօքուտ գործողություն չանելու, ոչ թե անելու։ Եթե մարդիկ կասկած ունեն, իրենց եկել է օրինակի համար բանկից հաղորդագրություն, որ անհրաժեշտ է շտապ քարտային տվյալներ լրացնել, անձնագրային տվյալներ ուղարկել եւ այլն, կապի այլընտրանքային տարբերակով պետք է, եթե մարդին նույնի չի հասկանում, թե կեղծ է, թե իրական, կասկած ունի, կապի այլընտրանքային տարբերակով պետք է զանգել, ասել բանկ քեզնից նամակ եմ ստացել, սա իսկապես դուք եք, թե դուք չեք, գնալ բանկ ասել սենց բան եմ ստացել, ես դուք եք, թե դուք չեք, որպեսի վերջնական համոզված լինի, որ դա իսկական բանկն է, այլ ոչ թե հակերների կողմից ստեղծված կեղծիկ։ Եվ եթե ընկերոջից ստանում է նամակ, որ ինձ ուղարկի քո այսինչ կամ այնինչ տվյալներ, անգամ եթե ընկերոջից է ուղարկում, միևնույնն է, անհրաժեշտ է ճշտել ինքն է, թե ինքը չէ, ինչի համար է անհրաժեշտ, և առհասարակ անհրաժեշտ է ձեռնպահ մնալ որևէ մեկին զգայուն և ոչ զգայուն սեփական և այլոց տվյալները տրամադրելիս, ձեռնպահ մնալ որևէ հարթակում գաղտնաբառերը տրամադրելիս, գրանցելիս և այլն։ Պետք է Facebook մտնեն, հավաքում են Facebook-ում իրենց գաղտնաբառը, մտնում են Facebook, մնացած ոչ մի ուրիշ տեղում իրենց գաղտնաբառը Facebook-ի չեն տրամադրում։ Եվ եթե ամեն դեպքում էլի շարունակում է կասկած մնալ, ապա կարող են գրել գործակալության Facebook-յան էջին, զանգել գործակալություն, Facebook-յան էջով շատ ավելի ճկուն է, ցանկացած ժամի ցանկացած օր կարող են գրել ու մենք դա կտեսնենք, եւ խորհուրդ հարցնել, միասին կարող ենք ստուգել իրենց ստացած հաղորդագրությունը, իրենց պահանջը, որ իրենց իստեղալներին ուզում արդյոք իրական է թե կեղծ, եւ պետք է դրանից ձեռնպահ մնալ թե ոչ։ Պարոն Հայրապետյան, մենք ունենք ուսումնասիրություն, թե մեր հասարակության որ խմբերում կամ տարիքային որ հատվածում ունենք իրազեկվացիան պակաս, այսինքն ավելի շատ այդ խնդիրը ի հայտ են գալիս, օրինակ, չգիտեմ, դեռահասների, դպրոցականների շրջանում, թե ավելի բարձր տարիքի օգտատերերի շրջանում։ Այդպիսի առանձին, հենց այդպիսի ֆորմատով վերլուծություն չեն կարել, բայց պարբերաբար կարիք ունեցել ենք անդրադառնալ այդ հարցերին, երբ որ որոշում ենք այն թիրախային մարդկանց խմբերում համարարժի ուսուցումներ իրականացնել եւ այլն, պետք է նշել, որ իրականում ինչքան երիտասարդ են մարդիկ, այնքան ավելի հմտորեն են օգտվում նոր տեխնոլոգիաներից ու համացանցային տարբեր հարթակներից։
թեև որոշակյորեն դա կախված է նաև դա միանշանակ ասել չի կարելի, սա ընդհանուր եզրակացություն է, դա միանշանակ ասել չի կարելի, որովհետև իրականում կախված է նաև հարթակից. Կան հարթակներ, որոնք շատ են կիրառվում ու մարդիկ ընդ գիտեն պաշտպանվելու ձևերը, կան հարթակներ, որոնցից օգտվող մարդիկ օգտվում են այնքանով, որքանով առանց շատ անվտանգության միջոցներ կիրառելու. Կան հարթակներ, որոնք համեմատաբար ավելի քիչ են ենթարկվում կիբեր հարձակումների, որովհետև իրենք իրենցով ավելի պաշտպանված են, եւ կան հարթակներ, որոնք իրենք իրենցով այդքան պաշտպանված չեն, ու այդ սպամ կոչվածները, կիբեր հարձակումները, կեղծնամակները ավելի շատ են թույլատրում, որ հասնի օգտատիրոջը, եւ այդպիսի հարթակներում բնականաբար ճիշտ կլինի, որ մարդը շատ ավելի պատրաստված լինի, որտեղ չպատրաստված մարդը այդպիսի հարթակում, որ ինքնին պաշտպանված է, կարող է այդպիսի սպամեր չստանալ, իրեն չհասնել, ու իր համար ավելի անվտանգ լինի այդ միջավայրը, իսկ մի մարդը, որը շատից քչից պատրաստված է, կարող է այնքան այդպիսի կիբեր հարձակումների տարափի տակ հայտնվել, որ հազար անգամ հաջողվի իդենտիֆիկացնել կեղծ նամակը, մեկ անգամ այնքան հմուտ պատրաստած լինեն, որ չհաջողվի իդենտիֆիկացնել։ Դրա համար ցանկացած հարթակում ցանկացած տարիքի մարդ պետք է զգոնությունը ցուցաբերի։ Ես երբ ասում եմ, որ երիտասարդները սովորաբար ավելի պաշտպանված են, դա չի նշանակում, որ պետք է իրենք իրենց զգոնությունը թուլացնեն, նրանք նույնպես պետք է ցանկացած հարթակից ու նկատի ունեցեք, որ սա հակառակ էֆեկտն էլ ունի, ճիշտ է, երիտասարդները ավելի հակված են, ավելի հմուտ են սովորաբար լինում, բայց իրանք ավելի շատ ծավալով էլ օգտագործում են հենց էլեկտրոնային գործիքներ ու տարբեր հարթակների, տարբերություն մեծահասակների, հետևաբար մեծ հաշվով զգոնության կոչը բոլորին վերաբերում է հավասարապես։ Շատ լավ, տեղեկատվություն եղավ, որ մի շարք հարթակներում, որտեղ կարելի է ինտերնետով աշխատանք փնտրել, գտնել, Հայաստանի քաղաքացիներին պատվերներ են ուղարկում, եւ ռիսկ կա, որ հենց Ադրբեջանից դա կարող է լինել, այստեղից ինչ անդրադարձ կա։ Սա տեղավորվում է իմ ասածի նույն դրամաբանության մեջ, սա հերթական հնարքն է, մի դեպքում փորձում են կեղծ Հայաստան Համահայկական Հիմնադրամի էջը կեղծելու միջոցով ձեռք բերել մարդկանց ֆինանսները, մեկ այլ դեպքում փորձում են կեղծ Facebook-յան օգտատիրոջ էջը գողանալով կամ կեղծելով փորձում են մարդկանց հեռախոսահամարներ եւ անուն ազգանուններ կամ տվյալներ վերցնել կամ առաջնագծից իրավիճակներ, մեկ այլ դեպքում էլ կարող է օգտագործել այդպիսի հնարք, եւ բոլոր նման դեպքերում պետք է նման առաջարկներից, նման խայծերից ձեռնպահ մնալ, չէ որ մարդիկ չգիտեն ում են տալիս, ինչ են տալիս եւ ինչ նպատակով են տալիս, հետեւաբար որևէ դեպքում անհրաժեշտ չէ որևէ տվյալներ փոխանցել այդպիսի մարդկանց, անհայտ ծագում ունեցող հավելվածների, անհայտ ծագում ունեցող ծրագրերի կամ օգտատերերի, պետք է ձեռնպահ մնալ որևէ տվյալներ փոխանցելուց, թույլատրելուց, դա հասարակ պետք է անել յուրաքանչյուր ժամանակ, բայց հատկապես պատերազմական իրավիճակներում, երբ ձեր կողմից թշնամուն զիջված միամտորեն կամ միամիտ ձեռք բերված իրենց կողմից տվյալները կարող են օգտագործվել հետագայում այլ նպատակով, պետք է առավել զգոնություն ցուցաբերել ու դրսևորել նաև կոլեկտիվ պատասխանատվություն հասարակության առաջ, որովհետև այլևս անձնական տվյալները չեն օգտագործվում հենց կոնկրետ միայն այդ մարդուն վնասելու կամ այդ մարդուն հետևելու կամ այդ մարդուն գտնվելու վայրը իմանալու համար, այն օգտագործվում է նաև եւ ավելի շատ այդ տվյալների միջոցով հասարակություն ու ապատերեկատվություն տարածելու, խուճապ տարածելու եւ այլ վնասակար միջամտություն իրականացնելու համար։ Իսկ կա այսպիսի վերլուծություն, օրինակ նախորդ ռազմական գործողությունների ընթացքում, ասենք ապրիլյան դեպքերն են, միգուցե վերջին հուլիսյան դեպքերն են, դրանց զուգահեռ նաև տեղեկատվական դաշտում ինչ նոր կեղծարարության, ինչ նոր արարություններ կան, չգիտեմ, նոր նորություններ, որոնք մեզ համար մինչ այդ տեսանելի չեն եղել։ Այս մասով ես երևի թե պետք է մի վերապահում անեմ, որ խոսքի ընդհանուր չի վերաբերում կիբեր հարձակումներին, այլ վերաբերում է հենց մասնավորապես անձնական տվյալների պաշտպանության ոլորտին, նաև առցանց և ֆիզիկական պաշտպանության անձնական տվյալների։ Այս իմաստով պետք է ասեմ, որ մեծ հաշվով գործիքակազմ չի փոխվում, որովհետև վերջնական թիրախը, վերջնական նպատակը մարդու տվյալներ ձեռք բերելն է եւ դրանք այլ նպատակով օգտագործելը, ինքնությունը գողանալը, մարդու այլ մարդուանից հանդես գալու հնարավորություն ստանալը եւ այլն, եւ դա իրականացվում է, եւ այս ոլորտում տեղեկատվական պատերազմը իրականացվում է
voci mai activ razmakan gortogutyunneri cam patriazmakan iravichakneri jamanak hatvatsum avel naev haraberakanoren hangist jamanak hatvatsnerum havanabar ke hishek yerp vor koronavirusi taratsman entatskum yerp vor aktiv razmakan gortogutyunner chkayn September չէր դեռևս, հուլիսն էլ անցել էր, բայց այդ ընթացքում եղան հակերային հարձակումներ եւ ադրբեջանցի հակերների կողմից հրապարակվեցին կորոնավիրուս ունեցող եւ դրա մահացած անձանց եւ կորոնավիրուս ունեցող ու այլ պատճառով մահացած անձանց ցուցակները հրապարակվեցին, հետեւաբար այս տեղեկատվական պատերազմի անձնական տվյալներ ձեռք բերելու դրա միջոցով այլ տեղեկություններ տարածելու միջամտություն իրականացնելու պայքարը ընթանում է զուգահեռաբար անկախ առաջնագծում ռազմական գործողությունների ինտենսիվությունից տեղեկատվական պատերազմը շարունակում է անընդհատ իրականացվել նույն գործիք հակազմով, որոշակի տարբերությամբ, հնարքների տարբերությամբ, բայց գլոբալ էլի թիրախը հենց այդ մարդիկ են, մարդկանց տվյալներն է և զգայուն ու կարևոր տվյալներ ձեռք բերելն է։ Սա մենք ունեցանք նաև դեպքեր, ես այլ սա շատ ցայտուն օրինակ կարող է լինել, նախկինում ադրբեջանցի հակերները, երբ որ կոտրում էին մարդկանց էջերը կամ էլեկտրոնային փոստերը, իրենք հայտարում են այդ մասին, որ այս մարդու էլեկտրոնային փոստը կոտրել ենք։ Ու այդպես պարբերաբար ինֆորմացիա է հրապարակվում, որ իրենք այսքան մարդու էլեկտրոնային փոստ են ձեռք բերել, այսքան մարդու էլեկտրոնային փոստ են կոտրել եւ այլն եւ այլն։ Ինչ որ մի փուլում սկսեց արդեն հրապարակվել տեղեկություններ, որոնց հետևից երբ որ գնում ենք, ասենք անձնագրային տվյալներ էին հրապարակվում մարդկանց կամ հրապարակում էին մարդկանց այլ փաստաթղթեր, այլ անձնական տվյալներ, այլ ցուցակներ, երբ որ հետևից գնում ենք, երբեմն հասկանում ենք, որ սա ստացված չէ հենց այդ հարթակից, որ պահվում են այդ տվյալները, այսինքն հարթակն ինքնին միջամտության չէր ենթարկվում։ Ինչը մեզ հնարավորություն տվեց եզրակացնելու, որ հակերները սովորել են ոչ միայն կոտրել էլեկտրոնային փոստի հասցեներ, այլ նայել, թե մեջ ինչ կա, չկա։ Օրինակ, եթե ես ձեզ ուղարկեմ իմ անձնագրի պատճենը էլեկտրոնային իմ փոստով և հետո ինձ կոտրեն, իմ էլեկտրոնային փոստը կոտրեն կամ ձեր էլեկտրոնային փոստը կոտրեն, կստանան նաև իմ անձնագիրը և դրա համար պարտադիր չի ընդհանրապես անձնագրային որևէ բաժին կոտրել, որպեսզի կարողանան այդ անձնագրի պատճենը ստանան։ Իրանք ստացան իմ մեյլի մեջ այնքանով, որքանով դա կար։ Հետևաբար, երբ որ մենք ֆիշինգային այսպիսի հարձակումներից ձեռնպահ մնալու խորհուրդներ ենք տալիս, դիտակցելով ու նաև հուշելով, որ ամեն մարդ էլ կարող է այդպիսի հարձակման զոհ դառնալ իր հարթակը, խորհուրդ տվեցինք նաև, որ կարևոր տեղեկություններ միմյանց փոխանցելիս, երբ որ էլեկտրոնային հարթակը հանդես է գալիս զուտ որպես կապուղի, այլ ոչ թե որպես արխիվ, փոխանցելուց հետո այդ տվյալները ընդդեմ ջնջեն։ Օրինակ, եթե ես էլ իմ անձնագիրը ուղարկեմ ձեզ և դրանից հետո մեջից ջնջեմ, այդ մենյուը ջնջեմ ու ինձ կոտրեն, ընդամենը կկորցնեմ իմ էլեկտրոնային փոստը, բայց առնվազն անձնագիրս էլ ընդդեմ չեն կարողանա հանել, անձնագիրս չեմ կորցնի։ Հետևաբար այս գլոբալ զգոնությունը պետք է կիրառել, որովհետև պետք է հասկանալ, որ մարդիկ հիմա հատկապես կորոնավիրուսի պայմաններում հեռավար շատ են աշխատել, հեռավար շատ են իրար հետ շփվում, իրար կարևոր և զգայուն տեղեկություններ են փոխանցում, որոնք հետո կարող են արդեն օգտագործվել հակառակորդի կողմից այլ նպատակով։ Էլի շատ վերջերս օրինակներից ադրբեջանցի հակերները հրապարակեցին իբրև թե 5000-ից ավելի զոհված զինծառայողների ցուցակներ, առերևույթ ու ակնհայտորեն զոհված չէին այդ մարդիկ, այդպիսի թվերի մասին խոսք չկա, իրանք բոլորը, բայց իմ նախորդ խոսք համփոփելով այս օրինակի մեջ, տեսեք ինչ են արել։ Նախ մեր պաշտոնական հրապարակված ցուցակների զոհված զինծառայողների որոշ տվյալները մտցրել էին այդ ցուցակի մեջ, սրանով տպավորություն են ստեղծում, որ ամբողջ ցուցակն է իրական, և երկրորդ հնարքը, իրանք հաջողացրել էին ձեռք բերել իսկական մարդկանց անուն ազգանուն հայրենիները, որոնք մահացած չեն, բայց քանի որ դա իսկական մարդու անուն ազգանուն հայրանուն է, տպավորություն կարող է ստեղծվել, որ ցուցակը իսկական է, այսինքն մարդկանց տվյալները օգտագործելով իրենց կեղծ տեղեկությանը տալիս էին իսկականի տեսք, իսկականի շղարշ։ Դրա համար կարևոր է, որպեսզի մարդիկ իրենց տվյալները պաշտպանեն, որովհետև իրենց տվյալները, հատկապես զգայուն տվյալները, կարող են օգտագործվել այլ ավելի վնասակար միջամտություն իրականացնելու նպատակով։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ հետաքրքիր հարցերի համար, ավարտենք։